1993 թվական, հունիսի 12-ս, Մոնտենյուիշ զինակիցներն արթնացան լուսաբացից շատ առաջ, որպեսզի ռազմական գործողություններ իրականացնեն Աղդամի շրջանում տեղակայված ադրբեջանական հրետանու դեմ։ Կեսօրին մոտ գործողությունն հաջողությամբ ավարտված էր։ Մարտից հետո Մոնտեն ռադիոյով տեղեկացրեց, որ իր զինվորները Մարզիլիում գրավել են տանկ։ Քանի որ Մոնտեն սովորություն ուներ միշտ անձամբ ստուգել գրավազրա տեխնիկան, ուստի իր հավատարիմ վարորդի և 4 մարտիկների հետ շարժվեց դեպի Մարզիլի, որն ինչպես կարծում էին թշնամու զինվորները լքել էին։ Գյուղի ծայրամասում նրանք տեսան զրահամեքենան մոտ 30 մետր հեռավորության վրա։ Կարծելով, որ զրահամեքենայում մերոնք են, Մոնտեի վարորդը Կոմիտասը ոտքով մոտեցավ նրանց, հարցրեց, արդյոք զրահատեխնիկայում հայեր են, ինչին հետևեց բացասական պատասխան։ Դրանից հետո մարտիկները դուրս ցատկեցին մեքենայից ու վազեցին, զրահամեքենայից արձակված ավտոմատ կրակոցներից խուսափելու համար։ Զուգահեռ իրենց թեթև զենքերով պատասխան կրակ բացեցին։ Մարտիկներից Կոմիտասը հովիկն ու սարոն վիրավորվեցին ոտքերից, Սարիբեկը մահացու վիրավորում ստացավ։ Զրահամեքենայի արձակած առաջին արկը վրիպեց։ Հաջորդը մահացու դարձավ Մոնտե Մելքոնյանի համար։ Աչքից մի մեծ կտոր խրվեց Մոնտեի ճակատը, աջ աչքի վերևում։ Ըստականատեսներին նա մահացավ անմիջապես կամ վայրկյանների ընթացքում, աչքերը կիսափակ, դեմքի խաղաղ արտահայտությամբ։ Հովիկը Մոնտեին առավ թևերի մեջ, ռադիոյով օգնություն կանչեց։ Օգնական ուժերը հասան, Մոնտեի մարմինն ու վիրավոր ընկերներին տեղափոխեցին Մարտունի։ Սարիբեկ Մարտիրոսյանին ևս չհաջողվեց փրկել։ Երբ Մոնտեի մահվան լուրը տարածվեց Մարտունիում, բազմաթիվ արցախցիներ հավաքվեցին իրենց հարգանքի տուրկը մատուցելու։ Շատերը պահանջում էին, որ իրենց հերոսին, իրենց ավոյին Արցախում հուղարկավորեն։ Ոմանք նույնիսկ ուժի դիմելով փորձեցին թույլ չտալ, որ նրա դագաղը դրվի Երևան թռչող ուղղաթիռի մեջ։ Ի վերջո, սակայն նրանք տեղի տվեցին Սեդայի ցանկությանը՝ Մոնտեին հուղարկավորելու Երևանում։